Դիվանագետների կանայք Դիլիջանի միջազգային քոլեջում Հայաստանում հավատարմագրված դեսպանների կանայք քարտուղարի տիկնոջ Նատալիա Նալբանդյանի ուղեկցությամբ այցելել են Դիլիջան հանդիպել քոլեջում սովորող ուսանողների հետ ծանոթացել նրանց համար ստեղծված ուսումնառության պայմաններին։ Բարի գալուստ Հայաստան կին դիվանագետների եւ դիվանագետների կանանց ասոցիացիայի անդամները տպավորվել են տեսածով եւ լսածով։ Հասմիկ Արաքելյանն է պատմում։ Այս գողտրի կանքյունում ստեղծված են բոլոր պայմանները, որպեսզի UWC Դիլիջանի ուսանողները միջմշակութային երկխոսությամբ ու հանդուրժողականությամբ ուսումնառեն կողք-կողքի, հղանան գաղափարներ ու փորձեն հենց այստեղ ձեռք բերած գիտելիքներով փոխել աշխարհը դեպի լավը։ Նախկինում գիտեի միայն Հայաստանի գտնվելու վայրը։ Ընդհանրապես գաղափար չունեի, թե որքան հարուստ մշակույթ ունեցող երկիր է։ Գալով այստեղ շատ բան բացահայտեցի։ Շատ հետաքրքիր է, թե ինչպես է կարող պատմությունը կերտել միազգի մշակույթ։ Այնպիսի տպավորություն է, որ Հայաստանի մարդիկ, անկախ հանգամանքից, թե որ սերնդին են պատկանում, միշտ առաջ են նայում, ձգտում զարգանալ։ Մեր երկրի արտգոստնախարարի տիկնոջ Նատալիա Նալբանդյանի ուղեկցությամբ միջազգային քոլեջ այցելեցին Բարի գալուստ Հայաստան կին դիվանագետների եւ դիվանագետների կանանց ասոցիացիայի անդամները, հագեցած տեխնիկայով լաբորատորիաներ, լսարաններ, մարզահրապարակներ, լողավազան, հարուստ գրադարան, կատարված աշխատանքներին հյուրերը ծանոթացան անթակույցի հիացմունքով։ Հրավիրել եմ դիվանագիտական ասոցիացիայի անդամ կանանց, որպեսզի նրանք հնարավորություն ունենան տեսնել այն լավն ու դրականը, որ կա մեր երկրում։ Այս ծրագիրն ուղղված է ապագային։ Երիտասարդներն ավելի անկաշկանդ ու հանդուրժող են։ Նրանք ոչ միայն պարզապես լեզու են սովորում, այլև առօրյա շփման մեջ մոտիկից են ճանաչում ուրիշ մարդկանց։ Սա լավագույն օրինակն է, թե ինչպիսի հենքով պետք է լինի որակյալ կրթությունը։ Դիլիջանը խորհրդային տարիների կարոտախտ է առաջացնում, երբ քաղաքը հիշատակվում էր բոլորիս հայտնի Միմինո ֆիլմում։ Կրթությունը զարգացման շարժի ճուշն է, շատ ուրախ եմ, որ այս ծրագիրը ծառայում է բարեկամությանը, տարատեսակ փոխգործակցությանը տարբեր երկրների միջև, ինչն անչափ կարևոր է հենց մեր այս դժվարին օրերին։ Դպրոցի համահիմնադիր Վերոնիկա Զոնաբենդը քոլեջի 17 ամսվա արդյունքները դրական է համարում, բայց ճիշտ ապում ժամանակից շուտ գնահատականներ տալ։ Վստահ է, անելիքներ դեռ կան։ Наша задача, чтобы это был у них, они получили уникальный опыт. Մեր խնդիրն է, որ նրանք ստանան բացառիկ փորձառություն։ 2016-ին ամառային դպրոց է գործելու։ Ունենք նշանաբան «Just diligent it», այսինքն այն ամենը, ինչը կարելի անել միայն դիլիջանում, այսինքն ստեղծագործ միտք, հնարավորություն, իրացնել սեփական ունակությունները, երկխոսության գնալ։ Ուսանողները փորձառության պակաս չեն ունենա, վստահեցնում է Վերոնիկա Զոնաբենդը։ «Just diligent it» ծրագրի մի մասը կիրականացվի նաև Թումո կենտրոնի հետ միասին։ I think students are attracted. Մեզ մոտ այժմ 63 երկրից 186 ուսանող է սովորում։ Ոմանք մտածում են ավարտելուց հետո առնվազն 1 տարի մնալ Հայաստանում, աշխատել որևէ հասարակական կազմակերպությունում, հետո նոր շարունակել իրենց ուսումը տարբեր համալսարաններում։ Նրանք արդեն սիրում են Հայաստանը։ Անշին Չինաստանից է իր հայրենակիցներին ծանոթացնում է դպրոցին, խոստովանում է, այստեղի կրթական մեթոդն իրեն գրավում է, ցանկանում է սինթեզել արվեստ ու ֆիզիկան, համոզված է, հետաքրքիր կլինի։ Հայաստանում մենք ազատ ենք, այստեղ եմ, որ բացահայտեմ աշխարհը, այստեղից միանգամից կարող եմ տեսնել, թե ինչ է կատարվում ամբողջ աշխարհում, քանի որ շատ երկրներից ուսանողներ կան այստեղ։ Ինձ պարզապես զարմացրել են այստեղի պայմանները։ Միջազգային քոլեջում չինացի երկու ուսանող է սովորում։ Նրանք շտապեցին ինձ խոստովանել, թե ինչքան լավ են իրենց զգում այստեղ։ Մեր երկրում հավատարմագրված դիվանագետների կանեկ շրջացի ավարտին խոստացան կրկին վերադառնալ եւ շփվել բազմաթիվ գաղափարներ փայփայող երիտասարդների հետ, որոնցից յուրաքանչյուրը դարձել է իր երկրի ուսումնատենչ պատանիների դեսպանը Հայաստանում։ Հասմիկ Արաքելյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։